2020 թվականի հուլիսի 31-ին տեղի ունեցավ դատավորների ընդհանուր ժողովը, որտեղ մի շարք կարևոր ընտրություններ պետք է իրականացվեին. Բարձրագույն դատական խորհրդի անդամի ընտրություն, սահմանադրական դատարանի դատավորի թեկնածուի ընտրություն, առաջադրում ազգային ժողովի և դատավորների ընդհանուր ժողովի հանձնաժողովների կազմավորում, այն է ուսումնական հարցերի հանձնաժողովի ձևավորում, ուրեմն գնահատման հանձնաժողովի ձևավորում և կարգապահական և էթիկայի հարցերով հանձնաժողովի կազմավորում։ Ես իրավաբանների հայկական ասոցիացիայի կողմից առաջադրվել էի ուսումնական հարցերի հանձնաժողովի ոչ դատավոր անդամի թեկնածուի կարգավիճակում, այդ հանձնաժողովը ուրեմն կազմված է 5 դատավոր և 2 ոչ դատավոր անդամներից և օժտված է դատավորների թեկնածուների ուրեմն ուսումնառության կազմակերպման, նրանց ուրեմն առաջադիմության ստուգման և այդ ամբողջ պրոցեսի հարցում մոնիթորինգ իրականացնելու լիազորություններով։ Ըստ էության ընտրությունները ի հակառակ իմ որոշ առումով լավատեսական ուրեմն տրամադրվածության, որ 2018 թվականի փոփոխությունների արդյունքում պետք է նաև դատական համակարգում նորովի, այսպես ասած, վերաիմաստավորեին իրենց գործունեությունը և գործունեության թափանցիկությունը ապահովեին, զերծ մնային որևէ անիրավաչափ գործողություններից, մի խոսքով նորեջ բացեին Հայաստանի դատական համակարգի պատմության մեջ, ցավոք սրտի իմ այդ հույսերը չարդարացան և ընտրությունները անցան բավականին կոպիտ խախտումներով, թե ձևական առումով և թե նաև ուրեմն ընդհանուր առմամբ ընտրական վարչարարության բավականին ցածր մակարդակով։ Պետք է նշեմ, որ իմ և հաղթող, այսպես չակերտավոր հաղթող թեկնածուի մեջ ձայների տարբերությունը ընդամենը 4-ն էր, ուրեմն իմ բողոքարկման արդյունքում տեղի ունեցավ վերահաշվարկ, որտեղ բացահայտվեցին, ես եմ ներկայացուցիչս էինք ներկայացել վերահաշվարկին, բացահայտվեցին նոր խախտումներ, կապված ինչպես քվեատուփի, ուրեմն արտաքին ներգործությունից չպաշտպանված լինելու, քվեաթերթիկների հետ բազմաթիվ խնդիրների, ուրեմն շահերի բախման ակնհայտ դեպքի հետ, երբ օրինակ հաշվիչ հանձնաժողովի անդամը նաև առաջադրել էր դատավոր անդամը, բնականաբար հաշվիչ հանձնաժողովը կազմված է դատավորներից, այդ անձը ուրեմն միանգամից և առաջադրել էր թեկնածուի, որը նաև այդ երկու հաղթող թեկնածուներից մեկն էր և նաև գտնվում էր հաշվիչ հանձնաժողովում, այսինքն մի ձեռքով առաջադրել էր, մի ձեռքով քվեաթերթիկ էր հաշվում, ակնհայտ շահերի բախում էր, որը կրկին հաշվիչ հանձնաժողովի կողմից որևէ իրավական գնահատականի ուրեմն չարժանացավ և կան նաև ակնհայտ այլ իրավական հիմքեր, որոնք ընդհանրապես անվավեր կարող են դարձնել այս ընտրական պրոցեսը, բացի զուտ ընթացակարգային խախտումներից, որի մասին ես այսօր կլռեմ զուտ մարտավարական նկատառումներով, միայն կասեմ, որ մենք մեր փաստաբանական, մեր թիմը ընդհանրապես պատրաստվում ենք այս գործընթացը բողոքարկել Հայաստանի բոլոր ատյաններում, դատական և հետագայում, եթե ուրեմն հաջողության չհասնենք, կթուք մինչև մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Շարժառիթը անկեղծ ասած այս պահին ես չեմ կարող նշել, քանի որ այսպես ասած իրավախախտում կատարողների շարժառիթները, այսպես ասենք, օրինապակ քաղաքացիների համար կարող են բավականին մութ լինել, միայն կասեմ, որ բոլոր դեպքերում դատական համակարգում ընթացող ռեֆորմները, որոնք ես ասեմ, որ հանուն ճշմարտության դատական համակարգի դատավորների նիստվար հատված հաստատապես կիսում է, եւ զորօրինակ այդ 54 դատավորի ձայնը, որը որ ես ստացել եմ, այսինքն ավելի քան 1/4 ձայներ, ուրեմն ընդհանուր դատավորների թվի համեմատությամբ եւ զուտ ընտրություններին մասնակցած դատավորների ավելի քան 1/3-ն է, եւ բազմաթիվ նաեւ այլ դատավորներ կիսում են դատական համակարգի ռեֆորմացման գաղափարները, բայց ցավոք սրտի կամ մի թերևս դատական համակարգի հատված, որը որ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով այդ գործընթացին ընդդիմանում է,
եւ դրա առհավաչան նաեւ այս ընտրություններն էին, որ ցավոք սրտի իրավաբաններ հանդիսացող դատավորները անգամ չեն պահպանել հաճախ հենց անգամ ձևական ամենատարական ընտրական կանոնները, այսինքն ըստ էության դրանով արժե զրկվել է ամբողջ ընտրական գործընթացը, որի մասին բավականին տեղեկացված է իմ ներկայացիչը, որը որ այդ մասին կարող է շատ հանգամանալից ներկայացնել։ Իմ օգտին քվեարկել է 54 դատավոր այդ անձի կողմից, Հասմիկ Հարությունյանի նկատ օգտին քվեարկել է 58 դատավոր, այսինքն տարբերությունը ընդամենը 4-ն է, եւ մեր կողմից բացահայտված խախտումները ամենա այսպես համեստ հաշվարկներով առնվազն հավասարեցնում են մեր ձայները, առնվազն։ Եթե չասենք, որ ընդհանուր առմամբ եղել է 10 անվավեր քվեաթերթիկ, մեր կողմից 8 քվեաթերթիկ, ամենատարբեր ձևական պատճառներով սկսած, ուրեմն օրենքով սահմանված ձևանմուշին չհամապատասխանող քվեարկության նիշից մինչև պատրված քվեաթերթիկ, մեր կողմից բացահայտվել է եւս 8-ը, այսինքն 10-ը հաստատվել է, ընդունվել է հենց հանձնաժողովի կողմից, որ անվավեր է, եւս 8-ը բացահայտվել է մեր կողմից, սակայն հանձնաժողովի կողմից դրանք անվավեր համարելու մեր միջնորդությունը մերժվել է։